ծնվել է Սոնա Ռուբենյանի քրոջ 3-րդ որդին։ Այս մասին տեղեկանում են Գերկչուհու Instagram-յան էջից։ Սոնան հրապարակել է փոքրիկի առաջին լուսանկարը, որին գից գրել է հետևյալը. «Բարի գալուստ աշխարհ մեր հրաշք մարդ, արդեն 3 հրաշքների մորակույրը»։ Լուսանկարներից պարզ է դառնում, որ Սոնայի քույրը երեխային ունեցել է Միացյալ Նահանգներում։ Դա հայտիների շրջանում կարծես թե ընդունված է ու փորձված մեթոդ է։ Հիշեցնենք, որ Սոնայի քույրը Մերին ունի 3 որդի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։